Վերջերս հայկական սոցիալական ցանցերում եւ լրատվական դաշտում անասելի աղմուկ բարձրացավ խնձորի ծառերի հատման կապակցությամբ։ Ինչ որ մարդիկ հուզումնալից կերպով նշում էին անգամ, որ միայն թուրքը կարող էր դա անել, ոմանք հասան նույնիսկ անձնական վիրավորանքների եւ սպառնալիքների։ Այնինչ սեփականատեր իր սեփական տարածքում հատել էր իր սեփական ծառերը եւ որևէ հակաօրինական բան այդտեղ չկար։ Ինչևէ, վերը նշված առաջին հայացքից սկանդալային, իսկ իրականում իր սեփականության նկատմամբ սեփականատիրոջ իրավունքի ոտնարման դրվագը այլևս տեղափոխվել է Կոտայքի մարզի առաջին Ատյանի դատարան, եւ առավել զավեշտալի դրվագներին փաստորեն դեռ պետք է դատարանում ականատես լինեինք։ Մասնավորապես նիստը նախագահ դատավոր Կարաքեյանը հայցվոր կողմի հետ ուղիղ կես ժամ համաձայնեցնում էր, տեսա լուսանկարահանում կարող ենք իրականացնել թե ոչ, բայց կես ժամանակ բանակցությունը արդյունք չտալով որոշեց, որ կարող ենք տեսա լուսանկարահանել բացառությամբ հայցվոր կողմի ներկայացուցչի։ Բայց հետաքրքիր բացահայտումը դեռ առջևում էր, երբ պատասխանող կողմի ներկայացուցիչ փաստաբան Գեղամ Մարկարյանը դատարանի ուշադրությունը հրավիրեց դատական ակտում տեղ գտած սխալների վրա, առաջարկելով հայցվոր կողմի կամ դատարանի նախաձեռնությամբ շտկել սխալները։ Պարտքերի դատարան իհարկե ձեր ուշադրությունը գրավում եւ առաջարկում հայցվոր ուշադրությունը այն հանգամանքի վրա, որ ապացուցման պատճառությունը նշել մասին որոշման հասցեն, որոնք նշվել են որոշման, որպես նշանակություն ունեցող հաստ, ազատամարտիկների փողոց 12 հասցեն են։ Իսկ կադաստրային ծածկագիրը 07-21-03-06-0021-ը։ Հիմա, ծանոթ է կողմի մարկած փաստաթղթերի, որոնք վերադառնում ազատամարտիկների 2 հասցեն։ Հիմա ես առարկեմ ասեմ թույլատրելի ապացույցի ներկայացրել, վստահելով ձեր որոշմանը, կամ վերաբերելի ավելի անշարժույթի կադաստրից ստացել եմ պատասխան գրություն, որ ասում նման ծածկագրի առհասարակ գոյություն չունի։ Այսինքն մենք հիմա ինչի շուրջ պետք է քննարկենք ներկայացրած փաստաթղթերը, ինչ որ ապացույցի, որ փաստի հաստատման շուրջ պետք է քննարկենք։ Ինձ համար տարօրինական որ կողմը չի դիմել քննարկելու միջնորդության, որտեղ հենց կողմն է շարունակելված հասցեի ճշտության հետ, որտեղ ինչ փաստաթուղթ ներկայացրել է, բոլորովին այլ հասցեի մասին, եթե իհարկե հարցում եք այդ որոշումը։ Հիմա ես միջնորդության հանդես չեմ գալիս, ես ընդամենը դատարանի դրամատոլոգ Մանշարուկի կադաստրի կողմից տրված տեղեկանքը, որով կադաստրը հայտնում է, որ նման ծածկագրով գույություն չունի եւ հայցադիմումի եւ որոշման համադրված գրատական թողնելով դատարանի եւ հայցորի վրա, որ շարունակելված է իր պարանջի ընկերում դրված հանգամանքները ապացուցելու մեջ, ինձ համար եւ նա չապացուցեցին մենակ այդ հիմքով, ես ակնկալել եմ մերժման դատական ակտը։ Հատկանշական է, որ այդ կարևորագույն փաստը չէր նկատել հայցվոր կողմը, իսկ դատարանը ընդունեց այն որպես դատավարական բրիպակ և միայն պատասխանող կողմի ներկայացրած հստակ փաստարկներից հետո որոշեց այն ընդունել որպես իգիտություն և կատարել դատական ակտում համապատասխան փոփոխություններ։ Որոշված է 24-27 թվականին Պեչի առարկա վիլքի հասցե նշվել է հետևյալը Կոտայքի մարզ Գարմին համայնք ազատամարտիկների փողոց 72 հասցեն, մինչդեռ Պեչի առարկա վիլքի հասցեն հետևյալը Կոտայքի մարզ Գարմին համայնք ազատամարտիկների փողոց 32 նման պայմաններում անհրաժեշտություն է առաջանում ապացուցման պարտականությունը քաշվելու մասին որոշումը փոփոխելու եւ ապացուցներ եւ փոփոխվածնասով ապացուցներ եւ դրանց հետ վերաբերված նշանակությունը ներկայացնելու համար ներկայացնելու մասով
սեփականատիրոջ սեփականատերերի կողմից այդ կոտայքի մարզ գարուն համայնք ազատամարտիկների կողմսը ինձ երկու հասկեն գտնվող կատաստրային ծրագրի 0 այս հաստի ախոցկման կարաբերում է հայցորի վրա, երյատա Վիկտորի Վարդասարյանի կողմիցը տոտայքի մարս կարնի համային հագատամարդիկների կողոստի երկու հասեն գտնվող կադաստրային ծածկալի 0021-03-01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 
ևս իրականությունը չի շփոթի մտածածին վրիպակների հետ եւ կկասնի իսկապես արդարացի դատական ակտ։ Իսկ թե ինչն էր ՎՃԶԼՄ-ների միջոցով հանրայնացրած հայցվոր կողմի նիստը տեսաձայնագրելու դեմ լինելու պատճառը, այդպես էլ մնաց անհայտ։